այդպես մանրամասն։ Ու այո, ոչ մի վտանգ չի ներկայացնում այդ խմորասնկերի ուղղությամբ, իսկ բակտերիաների դեպքում մի քիչ այլ է։ Հիմա սկսենք, սա այս փաստիկների վրա որ պահում ենք մեր բակտերիաները, մեր քիչ պահել։ Իսկ մի հատ հարց, եթե չեմ սխալվում, չէ՞ որ Այո։ Սա պատի է, ջուր, ուղղակի մեկ կաթիլ երկու ուղղությամբ կաթեցնեմ։ Հետո ես ձեզ կտամ, նաև մի քանի հոգի իր ձեռքով կփորձի։ Քանի հատ ենք անում։ Սենց շատ քիչ, որ ուղղակի, քանի որ պատկերացրեք, մենք անգամ հետո մանր դեպքը որ տեսնենք, մենք անգամ շատ չնչին քանակությամբ մեր բակտերիաներից բջիջներից որ վերցնենք ու տեղադրենք այստեղ, հետո մանր դեպքը տեսնենք, շատ խիտ է լինելու, շատ-շատ անգամ չնչին քանակությամբ մենք ունենում ենք հազարավոր բջիջներ։ Դրա համար նաև ջրով փորձում ենք իրան նոսրացնել, որպեսզի հետագայում, այո, որպեսզի հետագայում կարողանանք ավելի լավ իրենց տեսնել, իրենց բջջային կառուցվածքը տեսնել։ Իսկ մենք օգտագործում ենք սպիրտայրոցը։ Դրա համար մենք նաև ձեռնոցներ, որովհետև հեսա գունանյութերի հետ նույնպես պետք է աշխատենք այդ գունակների հետ։ Հիմա ես հագնեմ, հետո արդեն ով որ ցանկանա իր ձեռքով աշխատի, ինքը նույնպես կհագնի։ Որ ինչքան խնդիրներ կվերեն։ Որովհետև այս պահին այստեղ դրված վիճակում ինքը և օդից, ամեն տեղից մեծ քանակությամբ տարբեր տեսակի բակտերիաներ են։ Գիտեմ, ասել եք ինձ համար ականջ սակել եմ։ Դա ծանոթ երևույթ է։ Այնպես որ ինքը լավ շիկ է։ Թասիկների հետ աշխատելուց իրան սառացնում ենք, որովհետև այդ տաք վիճակում եթե մենք վերցնենք, ուրեմն բջիջները կսպանենք։ Ինչքան քիչ։ Սա շատ-շատ է, պատկերացրեք։ Դուք ձեր աչքով հեսա կտեսնեք, որովհետև շատ-շատ, շատ-շատ։ Ու իրան սենց լավ տարածում ենք ջրում, իրան նոսրացնում ենք, որ կարողանանք տեսնել։ Հազար ինտերնետ կպցնում ենք, ինքը արդեն զիկա է, հա։ Այո։ Գնում ենք պլիտայի վրա, որ ինքը այդ ջուրը գոլորշանա, դուք տեսնում եք արդեն ջուրը։ Չէ, որ ջրից ազատվում եք այս պարագայում։ Իսկ տաքությունից բակտերիաները չեն Չէ, նախ սա չի դրված այդ բարձր ջերմաստիճանում։ Սա ուղղակի այնպես ենք դնում, որ դուք կարողանաք անգամ չափել։ 30, 40 աստիճանի լինում, ինքը չի լինում։ Մենք ուղղակի ջուրը գոլորշիացրեցինք, ջրից ազատեցինք ու իրեն ֆիքսում ենք, որպեսզի ինքը այս մենապատի վրա ֆիքսված վիճակում մնա։ Ֆիքսելու դեպքում պետք է իրեն ուղղակի մի քանի անգամ ասենց ու արդեն մեր սպիրտարոցից մենք ավարտում ենք մեր աշխատանքը։ Չէ։ Որպեսզի մեր այս բջիջները, մենք այստեղ բջջային կուլտուրա ունենք, չէ՞, հիմա բջիջների մեծ քանակություն ունենք, մենք տալիս ենք ներկանյութը, որ մեր բջիջների բջջապատի կառուցվածքային բաղադրիչների հետ նրանք կարողանան կապվել։ Դուշը խոտ է իրենց։ Չէ։ Այս կարող է ընդհանուր պլիտայի ընդհանուր։ Ուղղակի այսպես անենք, որ մնացած հատվածներն են։ 1 րոպե, 1 րոպեով կֆիքսի։ 1, 2։ Այո, այսպես միջապատ, այո։ Քանի որ հիմա դրանք 30 վայրկյան ճիշտ։ Չէ, պետք է պետք է սերնից։ Բրավո, ճիշտ։ Ոչ, հիմա հիմնականում 1-ից 2։